Իսկ դու պատրաստ ես հայտնի դառնալ։ Կախարդական ճանապարհ չկա Երուսաղեմ գովա ստեղծելու համար, ձեզ հետևում եմ, զգուշացեք։ Բարի գալուստ 15 հարց մասնագետին վիդեոշարք, որտեղ դուք կծանոթանաք տարբեր մասնագիտությունների, նրբություններին եւ առանձնահատկություններին։ Ես Միլենան եմ, այսօր կխոսենք թարգեթինգի մասին։ Ցանկացած բիզնես զարգացնողը։ Ցանկացած բիզնես առանց թարգետինգի, ավելի ճիշտ, սխալ թարգետինգի արդյունքում բիզնեսի անկման կհանգեցնի։ Թարգետինգը գործողություն է, որի միջոցով մեզ հետաքրքրող անձանց թիրախավորում ենք ու ստեղծում ենք գովազդը։ Այո, ձեզ հետևում են, զգուշացեք։ Հարուսները, իհարկե կատակեր, մարդիկ եւ իրենց նախասիրությունները, բայց այնուամենայնիվ հարուսները։ Կախարդական ճանապարհ չկա Երուսաղեմ գովա ստեղծելու համար, նախ եւ առաջ պետք է ուսումնասիրել թիրախային լսարանը, վերլուծություն կատարել, մոնիտորինգ, բովանդակություն ստեղծել ու այնուհետեւ արդեն ստեղծել գովազդը։ Իսկ դու պատրաստ ես հայտնի դառնալ։ Նախ ամենակարևոր կետերից դա վաճառող տեքստեր գրելն է, իսկ մյուսը նաև վերլուծության հմտություններ, որպեսզի կարողանա ինքը վերլուծի պրոդուկտը, ծառայությունը, թիրախային լսարանը եւ մրցակիցներին։ Մարկանց նախասիրությունները ու ավելի կարևոր է, թե ինչ պրոդուկտ ենք ցանկանում ցույց տալ մարկանց։ Չվախենալ սխալվելուց եւ անդադ փորձել։ Անդադ նոր լուծումներ փնտրելն ու գտնելը։ Իսկ դժվար է նյարդայնացնել։ Սպասի, ստե ուրիշ բան, ես նյարդային չեմ։ Թարգեթոլոգ դառնալու համար ամենակարևոր կետը, որը իմ կարծիքով պետք է իծնե լինի, դա մարդկանց հոգեբանությունը հասկանալն է, բայց տարիների աշխատանք ու սովորել պետք չի, որպեսզի դառնաս լավ թարգեթոլոգ, այսինքն 4 տարի պետք չի համասանում սովորել, դու կարող ես մի քանի ամսում սովորել ու փորձի հիման վրա, դասընթացների, սեմինարների վրա զարգացնել քո հմտությունները եւ դառնալ լավ թարգեթոլոգ։ Հարցրավենիկ, լավ երաշտություն, Ads Manager։ Չվախենալ նորից։ Ոայ։ Գնացի ես։ Ցանկացած հնդրում եմ դեպել ես տա։ Ու ցանկացածով ես մեկը սկսես։ Գոտի օրը ցանկացածով սկսես։ Սիրված երրորդի ծասին ավսեք։